Չի ցավում, ոնց է դիմանում։ Շատ համեղ է։ Գնում եմ ամուսնուս աշխատավայր։ Այնքան եմ երազում, երեք սկեսրայրից հարցնում էի։ Այս այգում մի քիչ շատ խոտ որ լիներ։ Ոնին ինձ կորցրել է։ Սա մեր շենքի ետնամասն է։ Գրեք կոմենտներում տեսնեմ, քանի հոգին է հետաքրքրված։ Ճպուրի չանում։ Ճպուրն ի՞նչ է անում։ Բարում է։ Գնացի։ Ջերմ բարևներ բոլորիդ սիրելի հայեր, նորեկներին բարի գալուս։ Նամաստե, ես Հասմիկն եմ, ապրում եմ Հնդկաստանում։ Այսօր սկեսրայրիս հետ միասին ձեզ համար կպատրաստենք մի հնդկական աղանդեր, որ կոչվում է պայասամ։ Պայասամ Հնդկաստանի հարավում են անվանում, իսկ հյուսիսում քիր են կոչում։ Այստեղ էլ Մահարաշտրա նահանգում ընդունված է քիր կոչել։ Քիր բառն էլ առաջացել է սանսկրիտի շիր բառից, որը թարգմանաբար նշանակում է կաթ։ Նաև ասում են շիր քուրմա, բայց շիր քուրման մի քիչ այլ ձև են պատրաստում, խուրմայել են ավելացնում, մեջ հենց խուրմա է նշանակում։ Մենք պայասամ տարբերակը կպատրաստենք այսօր։ Սկսելուց առաջ ուզում եմ հիշեցնել, որ բաժանորդագրվեք ալիքին, եթե ցանկանում եք, եւ անպայման սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք ոչ մի տեսանյութ։ Շնորհակալ կլինեմ, եթե իմ ալիքի մասին պատմեք ձեր ընկերներին եւ մտերիմներին։ Ծանոթացեք, հա? Né. Չեն լայք։ Ծանոթացեք սկեսրայրս է։ Namaste. Namaste. In Tamil, how to say? Vanakkam. Վանակամ, թամիլերենով իրենց մայրենի լեզվով նամաստեն վանակամն է, անցնենք գործի։ Նախ թավայի մեջ լցնում ենք 3 ճաշի գթալ յուղ, յուղի մեջ հիմա կավելացնենք ընդեղեն։ Low flame में fry करना है। Ցածր կրակի վրա պիտի տապակենք մի փոքր ընդեղենը։ Սկեսրայրը շատ է սիրում խոհանոցում լինել, համեղ պատրաստել, բոլորին կերակրել, երբ մեր տանն է լինում, ինքն է ուզում պատրաստել ամեն ինչ։ Այդպես, առավոտյան վաղ արթնանում է, նախաճաշ է պատրաստում, այդ նախաճաշն շատ կծու է։ Երևի հիմա կասեք ոնց է դիմանում, ստամոքսները չի ցավում, նման հարցեր ես էլի եմ ստացել, չի ցավում ստամոքսները, որովհետև մանկուց իրենք սովոր են այդ կծվին, իրենց համար սովորական է դա, ու ասում են եթե կծու չէ, ուրեմն համեղ չէ։ Ընդեղենը տապակելուց մի քիչ հետո ավելացրեց նաև չամիչը, այդպես չամիչը ուռելուն պես արդեն վերցնում է կրակից։ Հիմա կաթսայի մեջ լցնում ենք 500 մլ կաթ և շաքարավազի հետ միասին պիտի տաքացնենք։ Sugar? 1 bowl. 500 մլ կաթին հիմա ավելացնում է 100-ից 150 գրամ շաքարավազ, ըստ ճաշակի, եթե շատ քաղցր չեք սիրում, քիչ ավելացրեք։ Մի քիչ խառնելուց հետո ավելացնում ենք հիլ, տեսեք, 3-ից 4 հիլ, եթե ունեք փոշին, կարող եք փոշին ավելացնել մի թեյի գթալ։ Կաթն այնքան պիտի խառնի, մինչև շաքարավազը լուծվի։ Հիմա ավելացնում ենք այս մանր վերմիշելը։ Պայասամը վերմիշելից բացի պատրաստում են նաև բրնձով, քաղցր եգիպտացորենի հատիկներով, բլղուրով, ցորենով, տարատեսակ, բայց ավելի ընդունված է ու տարածված է բրնձով եւ վերմիշելով տարբերակը ու հիմնականում պատրաստում են տոն օրերին, ֆեստիվալներին, ինչ-որ ուրախ միջոցառումների ժամանակ։ Vermicelli थोड़ा पकना चाहिए ना। Չէ, այնքան պիտի թողեն գազօջախին, մարմանդ կրակի վրա, մինչև վերմիշելը փափկի, հենց փափկեց արդեն պատրաստ է։ Վերջ, պայասամը պատրաստ է, մի քիչ սառելուց հետո կվայելենք։
Սա եւ տաք են ուտում, եւ սառն են ուտում ըստ նախասիրության, նախընտրության, ինչպես որ կցանկանան։ Երկու ձևով էլ համեղ է, բայց մի քիչ սառը վիճակում ավելի լավն է իմ կարծիքով։ Սկեսրայրս տեղը տեղին յուղ է դրել, ասեք, լավ յուղ։ Հայերի նման յուղ սիրող ազգ են իրենք էլ։ Տեսեք, մի փոքր սառչելուց հետո այսպես բնդացավ ու հենց այսպես են ուտում։ Կարելի է նաև վերմիշելը քիչ լցնել, կաթը շատ անել, նայած թե ով ինչպես է ցանկանում, այսպես էլ եմ ես շատ սիրում։ Հիմա միասին փորձենք։ Եկեք փորձենք միասին։ Դուք էլ պատրաստ եք ու ինձ հետ փորձեք։ Անտեր, շատ համեղ է։ Տապակացնոշը շատ համեղ է, ընտիր աղագի, անկեղծ ասած ինձ համար սա քաղցր է, կարելի է մի քիչ անել շաքարավազը, բայց ոչինչ, մի անգամ ուտելու համար ոչինչ, ուղղակի ես քաղցրին շատ հետ եմ վարժված, մի տեսակ ինձ համար շատ քաղցր է թվում։ Վերջացրեցի։ Հնարավոր է մարդիկ լինեն, որ մտածեն վերմիշելը կաթով, ինչ հոմ կունենա։ Մենք ունենք նույնի կաթնովը, չէ՞, ես համեմատում եմ սա կաթնովի հետ, ուղղակի սա ավելի համեղ է ստացվում, որովհետև սրա մեջ ընդեղ են լցնում, չամիչ են լցնում, իսկ կաթնովը ես որքան գիտեմ, միայն բրինձն է ու կաթը։ Կաթնովի մեջ էլ բրինձ ենք լցնում, ինչ տարբերություն, բրինձ թե վերմիշել։ Հետո սա շատ մանր վերմիշել է, ու այդ մանր վերմիշելը տհաճություն չի պատճառում, այսինքն ուտելիս հաճույք է ստանում, այլ ոչ թե տհաճություն։ Շատ համեղ է, մի խոսքով հույս ունեմ կփորձեք, դուք էլ կհավանեք ու կկիսվեք մեկնաբանություններում, թե ինչպես ստացվեց ձեզ մոտ։ Եթե որոշեք պատրաստել, անպայման նկարեք ու ուղարկեք իմ ինստագրամյան էջին նամակով, ես կդնեմ իմ սթորիներում և ձեր էջը կնշեմ։ Գնում եմ ամուսնուս աշխատավայր, Ռոնիին բերեմ տուն, տարել էր մոտը, ու մի քիչ ուղղակի փոփոխության համար այդտեղ աշխատողները սիրում են հետը խաղալ, հավես ժամանակ անցկացնում, մի խոսքով արդեն 2 ժամ կլինի, գնամ բերեմ, որ հացի կուտի, քնի, մի քիչ էլ կխաղա, կքնի։ Սա մեր շենքի մուտքն է։ Հիմա մի ռիքշա կվերցնեմ ու կգնամ։ Yes. Jangir Sai Baba मंदिर के बाजू में մեր փողոցներն են սրանք։ Ղատամնաբուժարան է բացվել մեծ սիրուն։ Գնում ենք տուն։ Քունը տանում աղժել։ Այսքին չկա, բայց երեխաները խաղում են դրսում։ Ռոնիի համար ինչպես միշտ տանից դուրս գալիս, վերցնում ենք ընկուզեղեն, չամիչ, մամիչ, որ զբաղվի իր համար, մաքուր օդին քայլի ու զբաղվի։ Հեծանիվ կտրականապես մերժում է, չի ուզում քշի, չգիտեմ, այս վերջերս հեծանիվից հրաժարական է տվել։ Ասում եմ իջնենք հեծանիվ քշենք, ասում է չէ, քայլենք, ասեմ լավ։ Ռոն, ինչ ես ուտում։ Նյուշ պոպոկ։ Մի հատ կտաս մաման ուտի։ No, ինչի։ No, չէ։ Չգիտեմ, նկատեցիք թե չէ, մազերս կտրել եմ։ Տեսեք, բավականին կտրել եմ։
Ես ինքնուրույն եմ կտրել, չեմ գնացել Վարշավիրանոց, ուղղակի պահի տակ որոշեցի, որ պիտի կտրեմ ու կտրեցի։ Բայց կգնամ Վարշավիրանոց, մի քիչ հավասարացնեմ, սիրունացնեմ, ուղղակի այնքան էի հոգնել արդեն այդ վիճակից, մի տեսակ փոփոխություն է էլի ուզում։ Հետո մազերիս ուղղացումը, որ անցել է, արդեն ալիքներ են առաջացել, բայց այնքան սիրուն ալիքներ չեն։ Մի տեսակ բզորված ալիքներ ոնց որ լինեն, դուրս չէր գալիս, ուզում էի կարճացնել։ Կտրեցի, սենց ավելի լավ եմ զգում։ Բայց կգնամ մի սիրուն ինչ-որ սաներված կտրված կկանեմ հետո։ Դան? Հանգիստ խաղաղ քայլում է իր համար։ Այնքան եմ երազում, որ այս վիրուսը շուտ ծրվի, անցնի, կարողանանք արխային դուրս գալ, ինչ-որ տեղեր գնալ։ Շատ եմ ափսոսում, որ չեմ կարողանում հետաքրքիր, շատ ավելի հետաքրքիր վլոգներ մատուցել ձեզ, գնալ ինչ-որ սիրուն տեղեր նկարել ձեզ համար, բայց դե ինչ անենք, այսպես ստացվեց, ունենք այն ինչ ունենք, ոնց որ մեր ձեռքերում չի, այս իրավիճակը չենք կարող փոխել։ Երեկ սկեսրայրից հարցնում էի, հարցրեցի տաճարները բաց են, գոնե գնանք մի երկու տաճար նկարեմ ձեզ համար, սիրուն տաճարներ կան շրջակայքում, ասաց չէ, բաց չեն դեռ, չեն թույլատրում, եկեղեցիներն էլ են փակ, տաճարներն էլ են փակ, ամեն ինչ փակ է։ Զբոսայգիները բաց են, բայց առավոտյան ժամերին միայն, մինչև ժամը 9։ Մեր շենքի բակում նստարաններն են պակասում, մի քանի նստարան պիտի դնեն, որ մարդիկ քայլում են, չգիտեմ, կամ երեխաները խաղում են, քայլում են, մամաները, պապաները նստեն նստարանի, սպասեն։ Տեսեք, այստեղ այգու ներսում կան, բայց որ անձրևներ են լինում, շատ ցեխ է լինում, թաց է լինում, այդտեղ էլ մի տեսակ, չգիտեմ, չես ուզում նստել։ Բայց այս ասֆալտին եթե դնեն, անկյուններով, մի երկու հատ շատ լավ կլինի, հավես կլինի։ Այս այգում մի քիչ շատ խոտ որ լիներ, կանաչապատ լիներ, ես կգայի մի քիչ յոգա կանեի այստեղ առավոտ շուտ, ժամը 6-ին օրինակ, որ ոչ ոք չկա։ Փոխարենը տանն եմ անում, բայց էլի գոհ եմ։ Ռոնի? Այ! Անձրև սկսվեց, բալտես, արդեն մեծ կաթիլներով են գալիս։ Օ, եկել։ Արի մտնենք այնտեղ, արի, շուշուտ, ոյ, սկսվեց անձրևը։ Արի։ Հա, մտնենք այստեղ կանգնենք, օքեյ։ Բայ դադար ես, տեսեք ինչ հետաքրքիր անձրև է։ Մի անգամից սկսվեց մեծ կաթիլներով ու դադարեց, հիմա կարող է նորից սկսվի։ Րանին ինձ կորցրել է։ Ինձ աման գալիս չի գտնում, բայց ես մեքենայի կողքն եմ, ես ես մի ծայրում եմ, ինքն եմ ես ծայրում, որ մոմո։ Տեսեմ ինչև ինչքան իմանը։ Ռան։ Ինձ էիր ման գալիս։ Կամած։ Ուր ես դու բալ։ Ծիկ։ Ռոնին ուզում է դուրս գնանք, բայց իհարկե դուրս չեն գնա հիմա ու այս դարպասն էլ փակ է, սա մեր շենքի ետնամասն է, ետնադուռն է, այստեղ Քովիդից առաջ բաց էր, հիմա չգիտեմ ինչն է պատճառը, որ փակ է, բայց ինչ Քովիդը տարածվեց, այդ կարանտին եւ այլն, այս ետնադուռը փակեցին։ Ռոն չի բացվի մեկա, բալես։ Չի բացվի, կողպեկա դրած։ Վազեցինք, շունչս կտրվեց։ Բռնոցի ենք խաղում։ Այս ետնամասի մեր շենքի ետևի շենքն է, սա։ Մուտքն անկավ արդեն։ Պես։ Այդտեղ պահակն է նստում, այս կողմում պահակն է նստում, այս փոքրիկ սենյակում։ Պետք գնում ենք տուն, բալ։ Պիտի հաց սարքենք, բալես։
Քել, պապիկը սպասում է համեր։ Արի, գնանք։ Տատան սպասում է։ Պապիկին տատա են ասում։ Լվանամ։ Լվանաս, ի՞նչ է լվանաս։ Չոպի, չոպի։ Չոպի չոպի անես, ոտիկները լվանաս, ձեռքերը լվանաս, չէ, մատիկով մի արա, բալա։ Ռոնին գնում է լողանա, հետո դուրս գա, ճաշիկ ուտի, մի քիչ հետո քնի։ Նոքնի։ Նո քնի, ամենաչսիրած պահն է քնելու պահը։ Չի սիրում քնել, ընդհանրապես չի ուզում քնի։ Ձորով շարով եմ քնացնում։ Բարի օր, Արեն։ Բարի օր, փոքրիկ վլոգեր ես դու։ Ո՞ր։ Դե լավ գնացինք։ Գնացինք։ Գնացինք լողանանք։ Գնացինք լվանամ։ Լողանանք։ Լալանք։ Լողանասելն ես ինչ անես։ Ճաշիկի ուտես։ Հետո Բանա աց, ճաշիկի, բանա աց, Բանանա աց? ճաշիկի, ասում է բանանով վարսակ։ Բանանով վարսակ չէ։ Այդ նախաճաշը ընթրիք չի։ Ճպուրն ի՞նչ է անում։ լացումա, Լացում է։ Երեք ճպուրն ու մրջունն են կարդացել իրար հետ։ Շատ է տպավորվել մեջը ճպուրը։ Ճպուրին ես սիրում, թե մրջունին։ Ում ես սիրում, ճպուր թե մրջուն։ ճպույի ճանում, Ճպուրն ի՞նչ է անում։ բարումա, Հետո էլ ինչ է անում։ ճանաչավ, Ճուղայնոցով։ Էլ ինչ է անում։ ճանաչավ, Հետո մրսում էր, չէ՞ ճպուրը, քայլում էր ու մրսում էր։ Ցուրտ ձմեռ էր, մրսում էր։ գնացինք, Սիրելիներս, Ռոնին քնեց, ես էլ եկա ձեզ հետ բացեմ այս պատվերս, որ արել եմ, խնամքի միջոցներ են, հենց հատուկ Նայկա, խնամքի միջոցների, կոսմետիկայի ու նմանատիպ պարագաների խանութ է, օնլայն խանութ, ես շատ հաճախ եմ իրենց մոտից գնումներ անում, դիսքաունտներ, զեղչեր եմ ստանում, շատ լավ է, հարմար է ու որ չես մտնում 1000 ու մի բան կա, հենց ոնց որ կենտրոնացված է կոսմետիկայի խանութ է։ Ասեք, այսպեսի փաթեթավորում։ Հետո սիրում եմ, որ պատվերներս միասին են գալիս, որովհետև օրինակ եթե Amazon-ից կամ Flipkart մյուս օնլայն խանութներից պատվիրեմ, հատ-հատ է գալիս։ Մեկը մի օր է գալիս, մեկը 3 օր հետո է գալիս, իսկ Nike-ան բոլորը միասին գեղեցիկ ուղարկում է տուփով։ Պես, տեսեք չեմ բացել, որ ձեզ հետ բացել։ Այստեղ ինչ ունենք, այստեղ կարծեմ եղունգի լաքն է, եղունգի լաք եմ պատվիրել։ Արգանի յուղով մազերի դիմակ այս ապրանքանիշից։ Տեսնենք հոտն ինչպիսին է։ Մազերս դուրս չեն գալիս, մազերիս որակը դուրս չի գալիս, ես մի ժամանակ ենքան լավ մազեր ունեի, մազերիս որակը շատ լավն էր մի ժամանակ, երբ դեռ չէի ներկել, չէի գունաթափել, ես որ լվանում էի մազերս դուրս էի գալիս, չորանալուց հետո էլ ինքն իրենից խոպոպներ ուներ, շատ գեղեցիկ էր, սիրուն փարթամ մազեր ունեի, բայց որոշեցի, որ գունաթափեմ, փոփոխություն էի ուզում ինչ-որ, գունաթափեցի, ներկեցի մի քանի անգամ, այդպես որակազրկվեց, մի քանի դիմակներ եմ ուզում փորձել մազերիս, տեսնեմ տեսքը տեղը կգա, լավն է, հոտը շատ լավն է, փորձեմ տեսնեմ դուրս կգա, մազերիս ինչ-որ փոփոխություն կնկատեմ, ձեզ անպայման կասեմ, դուք էլ փորձեք։ Սիրուն ցանցավոր փաթեթավորումը։ Սա էլ է ապրանքանիշի մազերի դիմակը, մազերը լավ փափկացնելու համար է նախատեսված։ Բացեմ սրա հոտն էլ տեսնենք ինչպիսին է։ Ոյ, սրանն էլ է լավը։ Սրա հոտը այս նույն ապրանքանիշի շամպունի հոտն է։ Շամպունի չէ, երևի բալզամի ասեմ, որովհետև նույն ապրանքանիշի օգտագործում եմ եւ շամպուն եւ բալզամ, բալզամի հոտն է։
Լավն է։ Փորձեմ տեսնեմ, մազերից որակը պիտի հետ բերեմ, չգիտեմ։ Հիմա մտածում եի անգամ գնամ նորից հարթեցում անեմ, բայց հետո մտափոխվեց, ասում չէ, խոճուճներից կարոտել եմ, բայց պիտի սիրունացնեմ, այսպես են սիրուն չի, օրինակ երբ որ լվանում եմ, սանրում եմ, այս մասերը շատ է ուռած լինում, ներքևները մի քիչ հարթեցումը պահպանվել է, բայց վերևները շատ ուռած է լինում ու դուրս չի գալիս բացարձակ, չգիտեմ ոնց սարքեմ, որ հավանեմ, դուրս կա միշտ պոչիկ կապացել չեմ ուզում եմ ինչ-որ թարմություն փոփոխություն մտցնել։ Տեսնենք հիմա մազի եղունգի լաքերը։ Տեսեք, ես սխալմամբ 2 հատ նույն գույնից եմ պատվիրել, այս գույնը։ Եվ այս գույնը։ Տեսեք, ես այս գույները շատ եմ սիրում, ես մի տեսակ ոչ վառ, ոչ էլ շատ խավար խամրած երիցուկ եմ պատվիրել, երիցուկի թեյ։ Ճիշտն ասած, առաջին անգամ եմ պատվիրում հենց միայն երիցուկը, ծաղիկները, տերևները, միշտ գնել ենք ու խմել ենք հենց այդ, ինչ են ասում, պակետիկներով փոքրիկ, մեկ անգամյա օգտագործման, բայց ես որոշեցի, որ սա պիտի գնամ, սա ավելի հենց ինքն է, ծաղիկն է, երեկոյան ժամերին, նյարդերը հանգստացնող, հոգնածությունը ցրող, շատ լավ միջոց է երիցուկը, ես շատ եմ սիրում երիցուկով թեյ, միշտ օգտագործել եմ, բայց հա, ծաղիկներով չեմ գնել։ Այստեղ ինչ-որ թեյի մասին գեղեցիկ խոսքեր են գրված, իմաստուն խոսքեր են գրված, թեյի ուժի մասին, թեյի խմելու արվեստի մասին, թեյախմության արվեստի մասին եւ այլն։ Եվ գրված է, որ մենք գիտենք, որ դուք ունեք շատ այլ տարբերակներ եւ շնորհակալ ենք, որ ընտրել եք հենց մեզ, մեր ապրանքանիշը։ Այստեղ էլ հեռախոսահամար է գրված եւ գրված է, եթե ուղարկեք WhatsApp-ի այս համարին նկարը, ձեր գնումի նկարը, մյուս գնելու ժամանակ 5% զեղչ կունենաք։ Շատ լավ, ուղարկեմ։ 5% զեղչ եմ ուզում ես։ Իդեպ հնդկական թեյ պիտի պատրաստեմ ձեզ համար, շատ վաղուց պլանավորած է, որ հնդկական թեյ եմ ուզում պատրաստել ձեզ համար, միայն կգրեք կոմենտներում տեսնեմ քանի հոգին է հետաքրքրված հնդկական կաթով թեյի բաղադրատոմսով, ես կպատրաստեմ ձեզ համար մի վիդեո։ Տեսեք, սա էլ երիցուկը, լավն է, բույրը մի անգամից տարածվեց, շատ անուշ է, երևի թե հիմա էլ գնամ ու մի քիչ պատրաստեմ խմեմ, մի բաժակ խմեմ քնից առաջ։ Իրենց ապրանքանիշից մի այլ թեյ են ուղարկել, մի 2 հատ երևի։ Սա էլ կադան է, կադա հիշում եք, ես պատրաստել եմ վլոգներից մեկում այս վերջերս դիմադրողականությունը բարձրացնող թեյ է։ Սա էլ Հինդուստանի կավա։ Պատվիրել էի նաև այս գիրքը։ Եվ տեսեք, սա էլ ամուսինս է ինձ համար գնել, հենց գրված է մեծահասակների համար։ Տեսեք, այսպես էլ ցույց տամ գիրքը, հենց վրան էլ գրված է հանգստացնող դիզայններ են, միտքը, ուղեղը կտրում է քեզ արտաքին աշխարհից, մարդկանցից, չգիտեմ, օրվա ընթացքում ունեցած խնդիրներից կամ նեգատիվից եթե լինում է։ Այդտեղ հետաքրքիր է, որ տեսեք, կտրելու տեղ կա, ներկել վերջացնելուց հետո շատ գեղեցիկ ստացվի, կարող ես շատ սիրուն կերպով, տեսեք, շողքս ընկնում է, սիրուն կերպով այս կողքից կտրել, տեսեք, այսպես, կտրել, հանել, այդպես փակցնել պատին կամ ինչ-որ մի տեղ, որտեղ որ ուզում եք։ Վեր սիրելիներս, երևի այսքանով ամփոփ եմ վլոգը, ձեզ ասեմ բարի գիշեր, լավ մնացեք, միշտ առողջ ու երջանիկ եղեք, միշտ ցանկանում եմ, որ ժպիտը անպակաս լինի ձեր դեմքից, շնորհակալություն շատ ինձ հետևելու համար, իմ վլոգները դիտելու համար, ինձ հետ մնալու համար, իմ մասին անհանգստանալու, մեզ սիրելու համար,
Մի խոսքով ամեն ինչի համար անչափ շնորհակալ եմ, նաև որ ժամանակ եք տրամադրում ու մեկնաբանություններ եք անպայման գրում, այդ մեկնաբանությունների հետ հետադարձ կապը շատ եմ կարևորում ու յուրաքանչյուր վլոգեր է կարևորում։ Շնորհակալ եմ նաև լայքերի համար, շատ խրախուսող են դրանք։ Լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք։ Նամաստե։